Գիտնականի կյանքը նման է արվեստագետի կյանքին, երբեք չգիտի ինչ կստանա եւ ինչ կկործնի, ասում է երիտասարդ գիտաշխատող Արմեն Սարգսյանը, որն զբաղվում է ատոմային սպեկտրասկոպիայով։ Նա աշխատում է աշտարակի ֆիզիկական հետազոտությունների ինստիտուտում։ Նրա ղեկավարած գիտական խումբն արդեն 4-րդ անգամ դիմում է հայրաքելական եկեղեցու Ամերիկայի արևելյան թեմի հայօգնության ֆոնդի հովանու ներքո գործող գիտության եւ կրթության հայկական ազգային հիմնադրամին եւ դրամաշնոր ստանում սկսած գիտական հետազոտությունը շարունակելու համար։ Խումբը հետազոտում է ֆարադեյան երևույթը ատոմական նանոբջիջներում։ Նանոբջիջները այն ունիկալ բջիջներն են, որոնք մշակվում են ֆիզիկական հետազոտությունների ատոմային սպեկտրոսկոպի լաբորատորիայում։ Եվ որքան է անսպասելի է, մեր ինստիտուտում դեռ կան այսպիսի մշակումներ, որոնք աշխարհում շատ անալոգ չունեն։ Այս լաբորատորիան ունիկալ փորձեր է անում մոտ 18 տարի։ Արմենի խումբը զբաղվում է ֆունդամենտալ ֆիզիկայով, բայց հետազոտության կիրառական նշանակությունն այն է, որ կարող են մեծ ճշտությամբ հզոր մագնիսական դաշտեր չափել։ Իսկ ֆունդամենտալ հետազոտություններն իբրև կանոն գիտությանը ծառայում են ապագայում։ Հայ երիտասարդ գիտնականների աշխատանքները տպագրվել են եւ մեծ հետաքրքրություն առաջացրել միջազգային գիտական շրջանակներում։ Իմ շատ գործընկերներ կամ Հայաստանից գնացել են կամ մնացել են, բայց գիտությունից են դուրս եկել, որտեղ շատ են տաղանդավորները, բայց ցավոք սրտի իրոք մի քիչ դժվար է, դրա համար այսպիսի դրամաշնորհային, ինչպիսին է ԱՆՍՖ-ը, շատ բարձր եմ գնահատում եւ միշտ կարող եմ շնորհակալ լինել, որտեղ իրոք շատ արժանի գործ են կատարում։ ԱՆՍՖ-ը Սփյուռքի այն եզակի կառույցներից է, որոնք հովանավորում են հայաստանցի գիտնականներին։ Գործունեության 18 տարվա ընթացքում Հոֆի այս հիմնադրամին 2450 հետազոտական հայտ է ներկայացվել։ 461 գիտական խումբ ստացել է դրամաշնորներ, որոնց ընդհանուր գումարը կազմել է $2,305,000։ ԱՆՍՖ-ն իրականացնում է անաչար եւ միջազգային չափանիշներին համապատասխան գնահատում, ասում է Հոֆի փոխտնօրեն Էդիկ Կարապետյանը։ Այս գնահատողների խումբը բավականին փորձված անվանի գիտնականներ են արտասահմանում եւ դրանց մեջ կան անգամ երկու Նոբելյան մրցանակակիրներ։ Սա է եղել ԱՆՍՖ-ի գլխավոր առանձնահատկությունը, որ երկար տարիներ հավատ է ձեռք բերել եւ գիտնականների թիվը դիմող երբեք չի պակասում որոշ տարի, իսկ այս տարի ընդհանրապես աննախադեպ էր։ Այս տարի հիմնադրամը 250 հայտ է ստացել, որոնցից 64-ը արժանացել են միջազգային փորձագիտական հանձնախմբի ամենաբարձր գնահատականին։ Սակայն դրամաշնորի բյուջեն սահմանափակ է եւ հաղթող ճանաչվել են միայն 27-ը։ Դրանցից է նաեւ Ֆլորա Սարուխանյանի կենսաքիմիական հետազոտությունը, որն առնչվում է շաքարային դիաբետին։ Մենք հետազոտում ենք մեր օրգանիզմում արկա հեմորֆիններ կոչվող կենսաբանական ակտիվ պեպտիդների ազդեցությունը այդ հիվանդության պաթոլոգիայում եւ իհարկե հեռահար նպատակ կա, չգիտեմ կհասնենք թե չէ, այս դրամաշնորներն ուղղակի մի փոքրիկ հնարավորություն են փոքր-փոքր քայլերով առաջ գնալ, որ գուցե մի օր հասնենք նրան, որ առաջարկենք այս պեպտիդները որպես դեղամիջոց շաքարային դիաբետով հիվանդների բուժման համար։ Դրամաշնորները փոքր են, բայց ուսադրող, ասում են գիտնականները։ Յուրաքանչյուր հայտին հիմնադրամը տրամադրում է ընդամենը $5,000, սակայն հետաքրքիր հայտերը կարող են շարունակաբար ֆինանսավորվել։ Հնարավոր է այդ պարբերականության արդյունքում առաջ քաշենք մի այնպիսի վարկած, որը թույլ կտա դիմել ավելի խոշոր դրամաշնորների, օրինակ Horizon 2020-ին, ասում է Ֆլորան։ Իդեպ, ամենամյա դրամաշնորները նախորդ տարիներին տրվել են կենսաբանության, ֆիզիկայի, կենսաքիմիայի, կենսատեխնոլոգիայի, աստղագիտության, տնտեսագիտության ոլորտներին։ Հումանիտար գիտական հայտեր պարզապես չեն եղել։ Այս տարի հումանիտար ոլորտի բավականին դիմումներ են եղել, բայց պետք է ասեմ, մեր երկար տարիների չարչարանքից հետո դա եղավ, որովհետև ամեն տարի մենք բոլոր բուհերին, գիտահետազոտական ինստիտուտներին, որոնք զբաղվում էին դրանով, այսինքն հումանիտար ուղղվածություն ունեին, մենք բոլորին հորդորում էինք, խնդրում էինք, որպիսի դիմեն, որպիսի հումանիտար ոլորտի նույնպես աշխատանքներ լինեն։ Ի ուրախություն մեզ այս տարի 3 աշխատանք է շահել։ ԱՆՍՖ-ը խրախուսում է կին գիտնականների մասնակցությունը մրցույթին։ Այս հիմնադրամում գիտնականների տարիքային սահմանափակում չկա, բայց վերջին 5 տարին համագործակցության առաջարկով ԱՆՍՖ-ին միացել է նաև երիտասարդ գիտնականների աջակցության ծրագիրը, որը նույնարժեք դրամաշնորներ է տրամադրում մինչև 35 տարեկան գիտնականներին։ Այս տարիների ընթացքում այդ ծրագիրը 20 անվանական գիտական մրցանակ է տվել։ Գիտությունների ազգային ակադեմիայում կայացած հանդիպման ժամանակ հաղթող ճանաչված 27 հայաստանցի գիտական խմբերը ստացան իրենց դրամաշնորները։ Արարողությանը մասնակցում էին գիտնականներ հայաստանյան տարբեր գիտական հաստատություններից, այստեղ էր նաև Հոֆի ամերիկյան գրասենյակի վարիչ Գառնիկ Նանագուլյանը։
Այդ օրերին Հայաստանում հայրենիքին մատուցած ծառայությունների համար պարգևատրվեց հոֆի գործունեությունը հովանավորող հայ եկեղեցու Ամերիկայի Արևելյան թեմի առաջնորդ խաշակարգ եպիսկոպոս Պարսամյանը։ Նելի Ռաֆայելյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։